Ոստիկանության ԱՆ-ի բաժնի քրեական հետախույզները ապօրինիդ հմրաշրջանառության դեպքեր են բացահայտել։ Օպերատիվ տվյալներն իրացնելով նրանք Գուսանագյուղում ձերբակալել և մեքենայով հանդերձ բաժին են տեղափոխել Շիրակավան գյուղի 28 և 29-ամյա երկու բնակչի։ 28-ամյա երիտասարդի խուզարկությամբ հայտնաբերվել է շոկոտ հմրամիջոցի նմանվող զանգված։ Նույն օրը ԱՆ-ի բաժնի քրեական հետախույզները Գուսանագյուղում ձերբակալել և մեքենայով հանդերձ բաժին են տեղափոխել նաև երկու գյումրեցիների։ Նրանցից մեկի խուզարկությամբ հայտնաբերվել է շոկոտ հմրամիջոց։ ԱՆ-ի բաժնի քրեական հետախույզները և համայնքային ոստիկանները Գուսանագյուղում ձերբակալել և բաժին են տեղափոխել նաև 34-ամյա մի գյումրեցու։ Նրա խուզարկությամբ հայտնաբերվել է շոկոտ հմրամիջոցի նմանվող զանգված։ Ձերբակալվածները ներկայացվել են տարածքային քնչական բաժին, հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։